Արևցե սիրելի հայրենագիցներ, այսօր պիտի շարունակեն միասնական աշխարհաբար քրական հայերենի մեր որոշման մասին, թե ինչու որոշեցինք, և վերջը պիտի ընդրադառնան որոշ հարցումներու վերաբերյալ, թե մեր ակնթիռները և ունգրտիրները ինչ հարցումներ գնեն։ Միասնական աշխարհաբար քրական հայերեն ունենալու թրթաբաճառները որոնք են։ Անցյալ անգամ որոշ չափով ընդրադարձա։ Մեկը, որ երբ որ դիգինս մեծ նվիրատվություն առավ Բարսկա հայերու գետրոնին, որբեսի գետրոնը մեր անունով և միության անունով գոչվի, հարց ծակածեր, թե արևելահայերեն հաղորդակցելու, արևմտահայերեն հաղորդակցելու և ուղղակրության վերաբերյալ։ Ուղղակրությունը աչափ կարևոր չէր, քանի որ բարսկահայերը մինակ հյունով դա գդարբերվին մյուս արևմտահայերեն։ Բայց երբ որ պաշտոնական նամակագրություն սկսավ, ես որ արևմտահայերեն գրած էի, հագաստեցություն մեջտեղ եկավ հոգապարծուներու խորհրդի մեջ։ Եվ մի քանի անգամ, որ ձեռնարկներ կազմագերպեցի մեծ մասամբ արևմտահայերեն, անալ որոշ հարց ծագեցավ։ Վերջը ուզեցինք մեր անունին դպրոց հիմնել Լոս Անջելեսի շրջանին, չարտեր սկուլ կոչվի, այսինքն մեծ մասամբ ծախսերը պետությունը կօգա, հանրությունը զորավիկ կգանկնի, և այդ դպրոցի աշակերտությունը, մեծամասնությունը հայեր են լալով, գրնային օդառնան մասնակցի։ Երբ որ սկսա հոգապարծուներու խորհուրդ կազմագերպել, մեծ աջակցություն չգտա։ Երրորդ պատճառը այն է, որ դպրոցներու մեջ, որ նոր հաստատված էին, որպես դասընթացք, գլանդելնի մոտավորապես 140% բնակչության հայերեն, ուրեմն քաղաքապետարանի խորհրդին համոզեց քաղուտը, որպեսի նոր դասընթացները սկսին հայերենով, պետության ծախսերով։ Այդ դասընթացի ուսուցիչներու մեծամասնությունը Հայաստանին էին։ Երբ որ դասընթացները սկսան, թիմեցին Հայաստանին, և Հայաստանին ղրկվեցավ դասակրքեր արևելահայերեն և ափեղանական ուղղակրությամբ, որ իմ քաղաքապարագիցներուս համար անընդունելի էր։ Ես եղած եմ Մեսրոբյան ուղտ լեզվաբաշտպանական միության ադենաբեդը դարիներով։ Հայաստանի մեջ էլ նման միություն կար, Լևոն Միրիջանյաններ առաջ, վերջը Հայրիկյանը դարձավ, իմ ներկայիս չեմ գիտեր։ Ուստի մենք խորհուրդ տվինք, որ դասակիրքերը երկու տեսակ լինան, արևմտահայերեն դասական ուղղակրությամբ և արևելահայերեն
տասական ուղակրության եւ ոչ ապեղանական ուղակրության։ Ասի գա մեծ խորդուն հարաճածուց հագարակ մեր ցանկության տասընթացները շարունակվեցան ապեղանական ուղակրությամբ եւ արևելահայերը։ Հաջորդ պատճառը ան էր, որ սպյուրքահայեր վորգուկային միջին արևելք են՝ Սուրիա, Լիբանան, Եգիպտոս, Հունաստան եւ այլն, որոնք արևմտահայ ցակում ունեին, Հայաստան հաստատվելով իրենց զավակները, չեմ ասել բարդատրապար, բայց թուրությունը այդպես ստեղծված էր, որ բարդավորը ին թբրոցներու մեջ արևելահայերեն ուսում առնել ապեղանական ուղղակրությամբ, այսինքն իրենց արմատներեն կսկսեին շեղիլ։ Հայաստանի մեջ թբրոց չգար արևմտահայերեն եւ թասական ուղղակրությամբ։ Սակայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության լեզվի մասին օրենքը գսե, թե փոքրամասնությունները նույնիսկ իրենց լեզուն պետք է պահպանեն և դասընթացները լա։ Ինչու համար հայրենաթարսներուն, որոնք վարժված են արևմտահայերեն և ապեղանական, բան Մեսրոբյան ուղղակրության, անոնց համար դասընթացներ չկային։ Եվ նման հարցեր։ Ուրեմն լուծումը ինչ էր։ Որոշ ծայրահեղականներ Հայաստանի մեջ գսեին, որ սպյուրքը աստիճանաբար միտմեռնի, արևմտահայերեն ու դասական ուղղակրությունը միտվերանան, արդակախտողները մեծամասնություն պիտի գազմեն, որոնք արևելահայերեն և ապեղանական ուղղակրություն կործածեն, ուստի ինքնաբերաբար սպյուրքի մեջ պիտի քեր դիրե արևելահայերենը և ապեղանական ուղղակրությունը։ Ես հարկ չունիմ արևելահայերենի և ապեղանական ուղղակրության, եթե այդ ուղղակրությունը ճիշտ լինի։ Այդ ուղղակրությունը հակին սխալներ ունի։ Մեր լեզվի արմատական գեդերեն շեղած է։ Ինչպես կարելի է քետ պար առնել, որը եչով կրվի Հայաստանի մեջ, երկու ճյուղավորում ունենա, մեկը լա քետապ, միսը լա քիտնական, ինչպես եչը ինիգը վերածվի։ Հայերեն լեզվի մեջ նման օրենք չկա։ Աշխարհապարին արմատը քրապար է, քրապարի մեջ էն է, որ ինիգը փոխվի, եչը գմնա նույնը, ուրեմն քետը պիտի կրվի երկու տեսակ, մեկը եչով, որ քետ քետապը լա, իսկ մյուսը էյով, որ պիտի լա քիտնական, համ քիտություն։ Ցայնափոխություն ըսվածը անիմաստ, անբացատրելի, անդրամապանական է, որովհետև աշխարհապարի արմատը քրապար է։ Նման սայթաքումներ, խոշոր սխալներ ըրացե ապու Մանուկ Ափեղյանը, ոմանք ասեն Մանուկ Ափեղյանը մեծ գիտնական է, դուն հակառակ չես կնար խոսին, քուքիդությունը սահմանված է,
ես կհիմնվի իմ աբացույցներու վրա։ Շատ լավ գիտեմ, որ Մանեկ Ափողյանը քննական է։ Բայց մեծերն ագրնան սխալն է։ Մադյան պար առնենք։ Հիով ինչու պիտի կրվի, երբ որ պար որ շնես մադենակրություն, հին կան հետանա։ Հայերենի մեջ չգա թրություն մը, որ արմադին մեջ հի կրվի, Եվ պար որ շինեց հին վերանա։ Նման խոշոր սխալներ կան ափեղանական ուղղության մեջ։ Ուստի, իհարկե, դասական ուղղության մեջ որոշ մանր հղումներ անհրաժեշտ է։ Ասեր գլխավոր պատճառը, որ ուզեցինք մենք միասնական աշխարհապար քրական հայերեն գազմել, որբեսի սփյուռքահայն ու Հայաստանի հայը նույն լեզուն, նույն ուղղակրությունը կործածելով ավելի հարազատանա, ավելի մտավորականներու մեջ գաբերը ստեղծվի։ Աբակային մենք ենթադրենք Արևմտահայաստանի Հայաստանի մեկ մասը, Ուլիսինյան իրավարար վճիրը, Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն նահանգներու մեծ մասը Հայաստանի դրվի։ Մենք ադոր մուրհակը ունինք։ Մինակ թե թղթաձրար պիտ պատրաստվի, երթծվի միջազգային թատարան կամ ամերիկյան կառավարության թիմվի։ Ենթադրենք, դրվեցան մեզի։ Հիմա հոն արևմտահայերեն և դասական ուղղակրություն պիտ գործածվի, կամ արևելահայերեն ափեղանական ուղղակրություն։ Ի վերջո հայությունը պիտի միացուլվի կամ ոչ։ Հերանգար պիտ ունենանք։ Մենք գուզենք աշխարհացրի հայության նկատելի մասը բերել քովքովի և գազմել Հայաստանը, որ իրական մեր հողատարածքն է։ Կամ այս փոքր հողատարածքը 29,840 կիլոմետրը, որ ջզմված, բզկտված, մեծ մեր հայրենիքի մնացած է ասոր մեջը, գծկվիլ, բզբզվիլ, երկու գոմեն հարվածվիլ, Թուրքիային, Ադրբեջանեն, գործընծնել Արցախը, բեդությունը հայրենադիրություն չգարենան էլ, բեդությունը լեզվադիրություն չգարենան էլ, մենք պետք է հերադեսնանք։ Ասեր գլխավոր պատճառը, որ 5 տարի է պրոֆեսոր Արդեմ Սարգսյանը և ես մտածելով կազմեցինք հանձնախումբը հայակետներու, ունինք 7 հատ գարող անցիկ, Հայաստանեն, Լիբանանեն, Վենետիկեն, Ամերիկայեն, ներկայիս 3 ամիս է աշխատին, կամաց-կամաց արևելահայերենը և արևմտահայերենը գմերցեցնենք կրապարի վրա հիմնված և կգազմենք միասնական աշխարհապար քրական հայերեն։ Կսեմ քրական, չմոռնանք, քրական, ինչպես որ արաբները արած են։ Արաբները Սուրիա, Լիբանան, Եգիպտոս, Հորդանան, Սաուդի Արաբիա, Դուբայ և այլն բոլորը ունին մեկ քրական արաբերեն։ Բայց խոսակցականը կամ փանավորը տարբեր։ Ոմանք միտիցեն արևելահայերենը և ափեղանական ուղղակրությունը պիտի վերանա, չէ։
Եթերինակները գուզեն շարունակեմ, բայց դպրոցներու մեջ պիտի տասավանդվի միասնական աշխարհապար քրական հայերենը, թե Հայաստանի մեջ և թե Սփյուռքի մեջ։ Հիմա երբ կլադի, չեմ կարող նախատեսել, բայց ներկայիս Հայաստանի վարչակազմը նման ձեռնարկի չուզեր միջամուխը լավ։ Ասե, նպատակ ասե, լեզվական միասնությունը կհառաջացնե ազգային միասնությունը։ Մեկ լեզու, մեկ ուղղություն գործածելով հայերս ավելի կմոդենան, ավելի ընդանական միջավայր կստեղծեն։ Ադե նպատակը միասնական հայերենի, դժվարություններ պիտի ունենանք, այո, որով որոշանցի գազմագերբությունները հակառակ պիտի լինեն։ Հարց չէ, վիճաբանություն պիտի լինի, մենք համաժողովի կազմենք, եւ որ քերականության քիրքը հրադարակենք, Հայաստանի եւ Սփյուռքի մտավորականները լեզվակետները կհրավիրենք, կդրամատրենք իրենց քիրքեն օրինակը, թող քննադատեն արարգությունները ներկայացնեն դրամապանական օրեն եւ պատասխանը գտանք, եթե իրենց նկատողությունները քննադատությունները ճշգրիտ դե որոշ փոփոխություններ կարելի է բերել, բայց մեր ապական հայության մեգը Սփյուռքն ու Հայաստանի հայությունը պետք է միացուլվի։ Հիմա, երբ որ մենք ունենանք մեկ լեզու, մեկ ուղղություն, շատ դժվարությունները ամբողջովին կվերանան։ Հարցերը մեկը ասը, Հայաստանի մեջ, ինչու համար օդարապանությունը աշապ ընդառացած է։ Ես անձնապես հաշված եմ, էջ-առ-էջ, փար-առ-փար, նայած եմ փարերը Ստեփան Մալխասյանի փարարանի մեջ, Էդվարդ Աղայանի, պրոֆեսոր Հովհաննես Սպարսեղյանի ուղղակրական ուղղախոսական դերմինապանական փարարանը և ակադեմիո հայերեն փարարանի մեջ նկատած եմ, որ այս փարարաններու մեջ 8000 մինչև 29640 հատ անհարգի օդար պարգա։ Ինչ կնշանակի անհարգի? Անհարգի կնշանակի է, որ մենք հայերեն բարեր ունինք, այդ բարերը գամ չեն թրված փարարանի մեջ, գամ թե օդար բարը, փոխարյալ բարը թրված է, և թե հայերեն բարը։ Բայց թուրսը մտավորականները համալսարանի մեջ կամ այլ բարերի մեջ կգործածեն օդար բարերը։ Ներկայի քանի անգամ դիտողություն ըրացեմ նախարարներու, վարչապետի, պետական մարդոց, որ խորհրդարանի մեջ օդար անհարգի բարեր կգործածեն, կառավարական նիստերու մեջ։ Հոդվածներ գրած եմ ես, Ասուր Վերապերյան, դված են ասպարեզի մեջ, նոր օրի մեջ, 2015-ին, առաջին հոդված է եղած է 1953-ին, հայոց լեզուն անաղարտ պահենք վերնակիրով, և սակայն ինչ փոփոխություն չի եղած։ Գնաք կլսել ելույթները Հայաստանի խորհրդարանի մեջ,
proses, plan, planavorel, bütçet, biznes, finans, Hayastani harabedutyan nahararutyunnerun yota adin anunu odare. Energetika, enerja, ekonomika, sport, transport, finans, yevaynan. Hayeren parerutyunin kamabadasxanogh kam nuyn imast unink, bats chen gortsadzer. Ուստի անհրաժեշտ է, որ պետությունը, որ օրենքներ ֆրած է, հայերեն լեզվի մասին օրենսդրություն գա Հայաստանի Հանրապետության սահմանադրության լեզվի մասին օրենքները, որ գցե պետական պաշտոնյաները բարդավոր են քրական հայերենով հաղորդակցել, Եվ հայերեն լեզուն անաղարտ բահեն։ Եվ եթե անաղարտ չբահեն, գցե պատասխանատվության ենթակա են։ Բայց չի սերտի այդ պատասխանատվությունը ինչ է։ Ժամանակն է, որ խորհրդարանի մեջ օրենք անցնեն, թե պատասխանատվությունը դուքանք է։ Պատասխանատվությունը նկատողություն է։ Եթե այդ անձը Շարունակե անհարգի օդար բարեր կործածը որոշամանետ կթատրեցվի իր դիազորությունը։ Մենք հայերս խելացի ազգ ենք, ինչու համար մեր ունեցած լեզվական հարստությունը չեն կործածեր, Եվ օդարները մուրացկանություն գնենք օդար բարեր վերցնելով։ Եթե չունենանք, հասկնամ, բայց երբ որ ունենք, ինչու համար է։ Ասա է գլխավոր հարցը, որ մենք հայրենադիրություն չենք հրած։ Եվ այդ հոգեպանությունը մեր մեջ չէ արմատացած, երկու թրացի հարևան գսեք դուք, միջնաբադ եթե ունին, միջնաբադի եթե մեկ թիզ ազգոն կամ անոն, գսկսին իրարու գլուխը չարդել, թանագահարել, բայց ադրբեջանցին կամ թուրքը որ գուկա, գլերեն, անդարբեր գտարնան, ներգայիս ատրություն է։ Հայաստանը հայը բիդից գցի իր լեզվին դեր տարնալ և պետության ներգացուցիչներեն պահանջը, որ հայերեն լեզուն փարաբաշար մաքուր բահ է, հայոց լեզուն անաղարտ բահ է, հայրենի հողը մեզի սահմանված, Բահանչի միջազգային թատարանի մեջ եւ ոչ թե դգար բարդված հոգեպես ջնշված թրությամբ երթա բանակցություններուն լեզվի միասնությունը ազգային միասնության հիմքն է մեկ հարցումի գուցեմ պատասխանել Գարձեն դիգին մը ագնարգած է, թե եգեղեցականներու նբաստը մեր մշագույթին վերապերյալ շատ մարմասըն չեմ ներգայցուցած։ Թեքեյանի պանասրդությունը գսե, Եգեղեցին հայեգական ծննդավայրն է հոգուս։ Այսինքն մեր հայության հոգին եգեղեցի մեջ ծնած է։ Եվ ոն աջած է, ոն ուրջացած է։
Մեսրոբ Մաշտոցեն մինչե վերջին գաթողոցները, եգեցական վարտաբետները, վանականները, ճգնավորները, բատմիչները, ձագողները, քիննականները, քարոզիչները, մեր մադոնակրությունը քրողները, շարականները քրողները, ասվածաբանությունը դարածող, քարոզող և գադարողները, մեր եգեղեցիները, ճարդարաբեդության քաղապար դվողները, եղեգած են եգեղեցականները. Առանց եգեղեցականներում մենք չենք ունենար մադենակրություն. Մեր քրագանությունը ստեղծված է եգեղեցվող Հովանիի ներքով. Վերցուցեք, անցյալ 50 տարի մորնալ են անգե առաջվա բոլոր մտավորականները, հեղինակները, վիբակսանները, թադերակիրները, մեծ մասամբ եգեղեցական դպրոցներում մեջ իրենց ուսումը առած են, կամ դեր հայրներու զավակ եղած են, Թումանյանը, հայրը դերտեր էր, կանի հատուն ինքնման բարական էր, իս Ավետիք Իսահակյանը ուր սորված է, Խաչատուր Ափովյանը ուր սորված է, հիչ միածին, ուսի անդեսել կարելի չէ եգեղեցվո թերը մեր մշակույթի կազմավորման մեջ։ Կացեք Էջմիածին, կտեսնեք թանգարան, կացեք Վենետիկ Ծուրբաձար, կտեսնեք թանգարան, կացեք Վիեննա, կտեսնեք թանգարան, կացեք Զմար, կտեսնեք թանգարան, ուրեմն արվեստն ու մշակույթը բահողները եղած են եգեղեցականները, և այդ մշակույթը հաղորդած, դարածած են հայ մանուկներու հոգվուն սրդին մեջը, որպեսի մեծնան, որպես մտավորական հարաչաթեն, լավ մարդ, բայց ամենեն կարևորը լավ հայ մարդ։ Ած խոսքերով գավարտեմ այսօրվա մեր ձեգույցը։